Արեցին, որպես իրենց միանան քաղաքական այլ ուժեր, ուժերից ոմանք պնդեցին, որ պայքարն այլևս ուշացած է, գնացքն արդեն գնացել են։ Նիկոլ Փաշինյանն նշեց, որ իրենք միայն բաց ձեռքերով պայքարի են կողմնակից, ու այսպես տարբեր պատճառաբանություններ են հնչում, ինչ կասեք, ինչու են անդադար այսպես տարբեր պատճառներ գտնում ու ոչ թե փորձում միասնական զգացողական։ Նախ դեր գործընթացը ընթացքի մեջ է, եւ ես հույս ունեմ, որ այդ միասնական պայքարը դեռ կհաջողենք, հա։ Նիկոլ Փաշինյանի հայտարարածը ոչ մի արտառոց բան չի, մենք էլ ենք կողմնակից խաղալ անզեն պայքարի եւ համարում ենք, որ դա ամենաարդյունավետ ձևն է պայքարի, հա։ Մյուսները, որ հիասթափված են, չեն հավատում հաղթանակին, երևի նրանք էլ կմիանան, հենց որ տեսնեն հաղթանակի նշույլները, հա, մոտակա հաղթանակի նշույլները։ Դուք գտնում եք, որ այնուամենայնիվ, չնայած հանրահավաքների մարդկանց հակավատվությանը, հաղթանակ լինելու է։ Համենայն դեպս մենք ամեն ինչ անելու ենք դրա համար, մնացածը արդեն հասարակության արձագանքից է կախված։ Այն նշվում է, որ հասարակությունը վստահություն չունի ընդդիմության նկատմամբ, հուսախաբված են, հուսալքված են։ Ինչպես եք պատկերացնում հասարակությունը մոբիլիզացնելու այդ գործընթացը, քանի որ արդեն թվով երրորդ հանրահավաքն է լինում ու այդպես հասարակական մեծ արձագանք։ Նախ ճիշտ են նշում, իսկապես հիասթափությունը մեծ է, որովհետև նախկին անհաջող փորձերը մեծ ազդեցություն են ունեցել հասարակական դրամատրությունների վրա։ Ինչ ենք անելու, փորձելու ենք համոզել, փորձելու ենք մեր գործողություններով ձեռք բերենք այդ վստահությունը։ Այդքան բան։ Պարոն Ռուբինյան, տեսանք, որ Ժիրայր Սեֆիլյանի նկատմամբ կիրառվեց խստագույն պատիժ 10.5 տարվա ազատազրկում։ Ինչ կասեք այդ մասին, այս շատերը որակում են դա, որ փորձում են Ժիրայր Սեֆիլյանին նման կերպով մեկուսացնել։ Դե արդեն մեկուսացրել են, կարծեմ արդեն 2 տարի է, չէ՞, որ մեկուսացված է։ Դա պարզ հաշվի հարդար է, պատվերով դատավճիռ, եւ ավելացնելու ոչինչ չկա, դաժանություն քաղաքական հակառակորդի նկատմամբ, քաղաքական հալածանք։ Նաև շարքերում էր ձերբակալվածների, արդեն նաև դատապարտվածների շարքերում է Գևորգ Սաֆարյանը, ում մեղադրանքները փաստաբանները նշում էին, որ կեղծ են, շինծու են, այսինքն Գևորգ Սաֆարյանն էլ էր հանդես գալիս բուրըն այսպես հայտարարություններով, ընդդիմության դեմ դուրս եկել։ Չկա մտավախություն, որ այստեղ հավաքվածներին ևս կսպառնան նույն ճակատը։ Մտավախություն կա բնականաբար, բայց շատ ավելի մեծ մտավախություն կա, որ եթե մենք լռենք եւ նման անարդարությունները հանդուրժենք, ապա շատ ավելի արագ կգան մեր բոլորի հետևից։ Այ հանրապետական խմբակցությունից Էդվարդ Շարմազանովը նշում էր, որ Սերժ Սարգսյանի խոսքերը մեկնաբանելու չեն, որևէ մեկ դիրավում չունի դրանք մեկնաբանել, ինչ կասեք այս մասին։ Ինչի՞։ Հիսուս Քրիստոսն է, թե ինչ է Հուլիոս Քեսարն է, ես զարմանում եմ ուղղակի այդ մարդկանց խմբակի վրա, որ խմբվել են Սերժ Սարգսյանի շուրջը եւ ցանկացած իր խոսքը դարձնում են Աստու խոսք։ Այդպես չի, հա, մենք ժողովրդավարական երկիր ենք ուզում դառնալ եւ չենք անդուրժելու նման մտնոլորտը ոչ մի դեպքում։ Ժողովրդավարական երկրում, երբ հայտարարություններ են հնչում անփոխարինելի առաջնորդի մասին, դրանք նորմալ է համարվում։ Ստալինի հոտ է սկսում գալ եւ գաղճ մտնոլորտ է ստեղծում։ Վաղը նաև չեք անցկացնի նախաձեռնություն է պատրաստում հանրահավաք իրականացնել, հանուն Հայաստան պետության ճակատից կմիանան նրան։ Անպայման, ես ինքս գրանցվել եմ Facebook-ով, ճակատը ողջունում է այդ նախաձեռնությունը, ավելին հենց ճակատի մասնակիցներ էլ կան նախաձեռնության մեջ ակտիվորեն մասնակցում են, եւ օգտվելով ձեր ընձեռած հնարավորությունից կոչեմ անում մեր ժողովրդին ակտիվորեն մասնակցել եւ նաեւ դրան։ Շնորհակալ եմ։ Ժողովուրդ ջան։